Ողջույն. Նիկոլ Փաշինյանն ասում էր. Գետինը մտնեմ, թե մտածեմ իմ ու իմ ընտանիքի անվտանգության մասին։ Իմ անվտանգության երաշխավորը ժողովուրդն է։ Այս լուսանկարը խոսում վկայությունն է այն բանի, որ պետք է Նիկոլը գետինը մտած լիներ։ Այս մարդը ուղիղ 4 ամիս մտածում է միայն սեփական անվտանգության մասին։ Հայաստանում չի եղել այդպիսի ղեկավար, որը ուղիղ 250 մետր գնալու համար 3500 ոստիկանի շրջապատկել տաշենքը։ Նիկոլ Փաշինյանը կառավարության շենքից շրջակա միջավայրի նախարարություն գնալու համար հանել էր ԱԱՑ աշխատողների, կարմիր բերետների, սև բերետների, ոստիկանների, դիպուկարների, շների 250 մետր գնալու համար։ Հետո սկսվեց արծունի ասած Գյոռբագյոռ օպերացիան, որը սակայն իրականացվեց ոչ թե Ադրբեջանի հետ սահմանին, այլ Երևանում, կենտրոնում, նախարարությունների շենքի մոտ, հայերենի ոստիկանների կողմից։ Նիկոլը ապրում է դժողքում, սրանից վատ նրա կյանքը պատկերացնել հնարավոր չէ։ Պատկերացնում եք, վարչապետը գնում է, կողքից հարյուրավոր մարդիկ մայր են հայհոյում, գոռում են դավաճան, մողես, հողատու։ Նա հայհոյանքի տարափի տակ արագ քայլերով գնում է մեկ շենքից մյուս շենք։ Արժանապատվության ինչ աստիճանի կորուստ պետք է ունենաս, որ կարողանաս ես ամենի միջով անցնես ու մնաս աթոռիդ։ Քո մնալը, քո ապրելը քեզ համար քանի կոպեկ արժե։ Մարդիկ ճիշտ էին նկատել, մի տարի առաջ այս օրը հեծանիվով է իր մանգալիս, հիմա 3500 ոստիկանի ուղեկցությամբ փախչում ես։ Այսա քո իշխանությունը, Նիկոլ։ Ազգային ժողովի փոխոսնակ տասում է, Նիկոլն ամենամեծ հեղինակությունն է վայելում։ Նույն պահին Նիկոլին փողոցում հայոյում են ու ինքը փախչում է։ Դեռ չի եղել մարդ, որին հայոյելը համարվի բարձր հեղինակության նշան։ Չնայած կան նման մարդիկ, որոնք եթերում հանգիստ խոսում են այն մասին, թե ինչպես են իրեն անվանել անառակի զավակ։ Այսպես է Նիկոլի իշխանություն պահում, ու սրա համար չի գնում։ Եթե Նիկոլը չլինի վարչապետ, 3500 ոստիկան ու շներ նրան կուղեկցեն մինչև զուգարան ու անկողի։ Ու ինչ են անում իշխանությունը պահելու համար։ Ծեծում են, բերման են ենթարկում, ում կարող են, անկախ նրանից ով է և ինչ է անում, խաղաղ ակցիայի մասնակիցներին բերման են ենթարկում, գցում են գետնին, հարվածում են։ Իշխան Սաղաթելյանը մի ամբողջ կուսակցության, դաշնակցության ղեկավարն է Հայաստանում։ Ծեծում են, տակից ստորաբար խփում են, մինչև արյուն հանեն։ Ագենտների կազմակերպած ակցիայի ժամանակ Նիկոլն իր ձեռքը մի տումնաբար քերցել էր։ Մինչև հիմա այդ 10 տակ փաթած բինտը Facebook-յան գլխավոր ֆոտոն է իր։ Ես ամաչում եմ իմ երկրի ոստիկանության համար, որը դարձել է պոլիշոր, այսպես։ Այն էլ սրապեսի ձեռքին։ Ոստիկանությունը այսքան նվաստացած չեմ տեսել ու չեմ պատկերացրել։ Առաջ ասում էի, որ հրաման կատարողներն ինչ անեն, մարդիկ փող են աշխատում, որ ընտանիք պահեն, բայց իրենց արդեն չեմ արդարացնում։ Փող ստանալու համար քաղաքացուն գետնին շպրտելը, եթե արդարացնեմ, ուրեմն պետք է արդարացնեմ նաև, ասենք, փող ստանալով հայրենիքը ծախելը, ասենք 5 միլիարդ դոլարով։ Էլի եմ ասում, դուք ոստիկաններ, սրա ձեռքին եք պոլիշոր դարձել, դուք այդպիսին չեք եղել, ինչու, արժե ես ամենը, որևէ աշխատավարձ։ 3500 ոստիկան ընդամենը մեկ մարդու թիկունք էր պահում, որը ոչ մի կոպեկի օգուտ մեր երկրին չի տվել, այլ միայն զոհ, արյուն, մահեր, աղետներ։ Մեր քանի տղերք զոհվեցին, որովհետև թիկունքը պահող չկար, որովհետև Նիկոլը նրանց նկատմամբ մահվան դատավճիռ էր կայացրել ու անձամբ իր կոչերով ուղարկում էր ու ուղարկում, չէր էլ հաշվում։ Լավ, ինչքան կարող եք այսպես իշխանություն պահել։ Կա որևէ իշխանություն, որ կարող է այս պայմաններում դիմանալ։ Նիկոլը խոսում է ժողովրդի աջակցության մասին, բայց զուգարան է գնում ու անկողին է մտնում ոստիկաններով շրջապատված։ Նիկոլ սենց կյանք է իր երազում։ Քոչարյան Անդոնը սպառնում է, ասում է, իմացեք, հա, պետությունը կրակելու մոնոպոլ իրավունք ունի։ Ստեղ են ասում, «Էս ինչ արել եք տակները տարա»։ Էլի կրակելուց եք խոսում, էլի եք ուզում անել այն, ինչ արեցիք 13 տարի առաջ, բայց սարքեցիք ուրիշի գլխին։ Չեք հասկանում, որ մի ժողովուրդ ու մեր խեքից 5000 հոգի ընդամենը 4 ամիս առաջ մատաղ է կարել, չի վախենում ձեր դավադիր կրակոցներից։
արդեն բոլորը թքած ունեն թե ձեր բիրտուժի, թե կալանքների, թե կրակոցների նկատմամբ։ Դուք ազգի սերուցքն եք վերածրել ձեր տգիտությամբ, դավադրությամբ, միգուցե դավաճանությամբ։ Հիմա էլ ում ինչով եք վախացնում, այ վախկոտների խմբակ։ Որ օրը ԱԱԾ-ն կամ ոստիկանությունը ձեր հիստերիկ հրաման հրաժարվի կատարել, վախից չիշիկ կանեք տակներդ, կմտեք սեղանների տակ։ Դուք հանգիստ մտաք ռադիոտուն, բոլոր շենքերը գրավեցիք, իսկ հիմա ասում եք կանգնիր կկրակեմ, ՊՊՑ գունդ մտածներին քաղաքական կռիշ էիք կանգնում, Նիկոլը հետները քաղաքական ապագա էր քննարկում, բայց այնպես չէ, թե չեք կրակում, պատերազմի 5000 զոհի արյունն արդեն ձեր խղճին է, կորոնավիրուսի 4000 մահ արդեն ձեր խղճին է, էլի եք ուզում ավելացնել, չեք կշտանում արյունից, գուցե իրոք չեք կշտանում։ Ինչքան կարելի է հույսը դնել կորոնավիրուսի ու ալիևի վրա։ Պետք է ուղիղ կրակել ու վերջ։ Ոչ կորոնավիրուսից են հակառակորդներ մեռնում, ոչ էլ պատերազմից։ Մի Գուրգեն Եղազարյան մահացավ, ընդամենը ու մի Արտակ Մովսիսյան, բայց քանիսը կան, ուրեմն պետք է կրակել, կրակել անխնա։ Ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի նախագահը սպառնում է կրակել։ Չէ, ճիշտ չհասկացաք, չի սպառնում կրակել թուրքերի, ադրբեջանցիների ուղությամբ, սպառնում է կրակել հայերի, Հայաստանի քաղաքացիների ուղությամբ։ Այս ամենին լուր հետևում է միջազգային համայնություն կոչվածը։ Ընդդիմության լիդերներից մեկին ծեծում են, քիթ բերանից արյուն է գալիս, ընդդիմության վարչապետի թեկնածուի նկատմամբ քրգործ են հարուցել, ֆեյքերի անվանտակ ընդդիմադիրներ են բռնում, ռազմական դրությունը պահպանվում է անհասկանալի կերպով, արտակար դրությունը պահպանվում է անհասկանալի պատճառաբանությամբ, ոստիկանությունը բերման է ենթարկում ում ուզում է և ինչպես ուզում է, բիրտուժ է կիրառում։ Ուր է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը, ուր է Եվրոպական Միության դեսպանը, ուր է ԵԽԽՎ դեսպանն ու միջազգային կառույցները, ուր են, ինչով են զբաղված, ուշք ու մտքերը նավալն ու թեմաներով են։ Առաջ ամեն մի առիթով հայտարարություն էիք տարածում, հիմա ուր եք։ Ուզում եմ իմանալ, կարող է Միացյալ Նահանգների դեսպանը փախել է մեր երկրից, տեղյակ չենք, կարող է էլ ԵՄ-ը դեսպան չունենք, կարող է Եվրախորտի գրասենյակը փակել են։ Եթե չեն փակել, հասկանանք, որ դուք այլևս այդ տեսակ թեմաներին ուշադիր չեք լինելու, հայտարարություններ չեք տարածելու, մենք էլ միամտաբար մտածենք, թե դուք տենց միսիա եք իրականացնում մեր երկրում։ Ասեք հասկանանք, պայմանավորվենք, բայց նես չլինի է, հաջորդ իշխանության ժամանակ, որ մի օրինակ Արարատ Միրզոյանին կամ Ալենին պատյեզդում ծեցեն, դուք տեղներից դուրս գաք ու մարդու իրավունքների դասեր տաք։ Ինչու եմ սա հիմա ասում, որովհետև ես գոնե վստահ եմ, որ այս ամենը ձեր պլանավորածով է իրականանում, ձեր ծրագրածով է կամ ձեր մասնակցությամբ և համաձայնությամբ, դրա համար ձայն չեք անում։ Սակաշվիլի կուսակցության ղեկավարին Վրաստանում բռնել են, Միացյալ Նահանգների դեսպանատունը կներեք քամակը ճղում է, բա այստեղ կուսակցության ղեկավարին ծեծում արյուն լվիկ են անում, լեզուները տուր են։ Կարճ ասած, Հայաստան իշխանություն չունի, Նիկոլն է, որն իշխանությունից դուրս է, Նիկոլը տեսնում է, որ չունի լեգիտիմություն, բայց պահում է աթոռը, նա իր քայլերով ստիպում է հանրությանը ամեն քայլ գործադրել դուրս շպրտելու համար։ Հայաստանի բնակչությանը այլ ելք չեն թողել, քան բողոքի ցույցերը, քան փողոցով այս իշխանությանը փոխելը։ Նիկոլի իշխանությունն իրեն ինչպես պահում է, հենց այդպես էլ պետք է վարվի իր հետ։ Սա մեր անվտանգության հարցն է։